Արժանավադին Տեր Ռեմոնդ Կահանա Քիրազյան Բովիվ Լակրասենտ Ամովիտի Հայոց Արաքելական Սուրբ Եգերեցվով Հարթելի Ներկաներ Անունս է Սյուզի Վասպանյան Այսօրվա Սուրբ Եգերեցվով Հաստի Առաջական Անձնախումբը Գազմագերված է հատուկ դասախոսությունը Նյութն է 32 օրոճանաբարին Ուխտակնացություն Սուրբ Հարոփայի Սպանյան El Camino de Santiago համաշխարհային ժողովրդականություն վայելող վայրերեն մեկն է։ Ուխտավորները քալած են այս սրբավայրը թարերեի վեր, իսկ հայ ուխտավորները քալած են 11-րդ թարերի վեր։ 2015 թվականին 260 000 ուխտավորներ քալած են 790 կիլոմետր ճանապարհը, ինչպես նաև դոկտոր Հարություն Արմենյանը և իր տիգինը Սոնան։ Իրեն քալեցին սկսելով Սեն Ժան-Պիեդ-Պորտեն, Ֆրանսիայի մեջ, և վերջացնելով Սանտիագո, Սպանիայի մեջ։ Դոկտոր Հարություն Արմենյան պրոֆեսորն է UCLA-ի Fielding School of Public Health-ի և Johns Hopkins Bloomberg School of Public Health-ի։ Ան ավարտած է Բեյրութի Ամերիկյան համալսարանը AUB-ի, եղած է նախագահը Հայաստանի Ամերիկյան համալսարանի AUA-ի։ Արժանացած է շարք շքանշաններ, Մովսես Խորենացի նախագահական շքանշանը և Լիբանանի Մայրիներու պետական շքանշան։ Դոկտոր Արմենյանը և իր տիգինը Սոնան նաև լեռնատնացներ են, անոնք մակրցած են Արարատ լեռը, Պերուի Մաչու Պիչու, Մեքսիկոյի ամենաբարձր լեռնակատը Պիկո դե Օրիսապա, բայց ուզեմ նշել, որ ազ վերջինը միայն դիգին Սոնան մակրցած է, եթե չեն սխալի։ Այժմ գնրավիր եմ դոկտոր Արմենյանը, ներկայացնելու համար և իր դիգնոճը այս ճանապարհը 2016-ի El Camino de Compostela-ի ավանդած ճանապարհը։ Շնորհակալություն։ Նախ կուզեմ շնորհակալություն հայտնել գազմագերպիչ անձնախումբին, իմաստնալ որի բրանում և Ֆրեդին իրենց այս աշխատանքին համար։ Ուզեմ հստակացնել, որ այս ուրեմն այս վեր ճանապարհորդությունը, ինչպես ստացավ, շարքիմը ամենեն վերջին արգազախնդրություններն է։ Եվ արգազախնդրություն ունելու համար պետք է նարիքի մեջ մեկը խենտը, դա և ես չեմ ա խենտը։ Ես հետևում եմ այս պատակային և ոս նաև լավ տասկը գա աներիք մեզ դրամարդոց, որ երբեմ են գնոչ տետևիլը շատ լավ արդյունքներ ուտա, մանավան վիզիկական, մանունական և հոգեկան այդներ կստեղծ է, այս պատակային ես պաղպատորդյուն ունեցա, որ այդ ուրեմն արգազախնդիր խենտ կինս ունեմ։ Ուրեմն սկսիմ, Santiago de Compostela և ավելի անդին։ Ուրեմն այսօրվա իմ խոսքիս մեջ նախ ձեզ ներկայացնեմ հայկական կանոնը, ինչպես ստացավ կապն կարոս և պատմական, որ պետք է մենք դերիացնում։ Հետո մի խոսիմ մեր կանոնի մասին, այսինքն մեր կանոնը այսպես ճանապարհի մասին, նկարներով և մոտ ճանապարհին ես նկարած եմ մոտ 32 ճանապարհ, այդ նկարներ համեջ մի ձևերի իրենց ձևերով։ Ուրեմն խոսքիս մեջ նաև պիտի ներկայացնեմ գարկմը նշումներ
մդորումներ, որ ամեն երեկոյան ես եմ սոնանսոնան ինքնիր օրագիրը կբահեր, իսկ ես իմ մդորումներս ավելի ես ընդհանուր երևույթներու մասին գարցնակվեի, այդ ուրեմն նոթերես ուխտակնացության երևույթի մասին որոշ բաներ պիտի ես ներկայացնեմ այսօր. Վերջավորության ժամանակ պիտի ունենանք հարցումներու և Սոնայի հետ կպատասխանենք այդ հարցումները. Ուրեմն ինքնին Կամինո դե Սանտիագոն հին հռոմեական արևտրական ճանապարհն եղած է, որ հռոմեացիները, որ Իսպանիան կրառված էին անշուշտ, Եվ այդ արևտրական ճանապարհը գտնվում է մինչև Ատլանտյանի ափը, որ այսօր գործի Ֆինիստերը։ Սուրբ Հակոբ Քրիստոսի առաքյալներեն կարոզիչներ ուղեցավ Իսպանիա և Հոան կարոզեց։ Եվ կարոզեցը ուրեմն վերադարձավ Երուսաղեմ, Երուսաղեմի մեջ հռոմեացիներ զինք կտան, կլխադեցին և մարմինը ձոմնեցին։ Այսպես ավանդությունը գսեր, որ մարմինը, որ ձոմնեցված էր, ուղեցավ դեպի Իսպանիա և իսպանացիները իբրև կդած են այդ մարմինը խեցիներով, այս ոստրեներով բանեղած, ծածկված, դարիները հետ և զիմ այդ մարմինը դարին թաղեցին Կոմպոստելա Իսպանիա, ուր կգտնվի նաև մինչև այսօր իր մասունքները։ Ուրեմն այդ խեցին գտարնա ոստրենս են, գտարնա մեր այս ուխտակնացության խորհրդանիշները ներկը միշտ անմահագն է, պայտն է և ամեն դրգրեցնեք այս խեցին, որ ճանապարհը ցույց տա, խեցին բարձերներն է։ Միջնադարում Ամերիկան 1 միլիոն դարեկան ուշավոր ուներ Սանտիագո դե Կոմպոստելա Սուրբ Հակոբի այս Եվրոպայի զանազան ուներն են։ Ուրեմն գլխավոր ճանապարհը, որ Սանտիագո դե Կոմպոստելայի մեջ այս ուխտակնացությամբ, ինչպես որ մենք ենք, Ֆրանսիայի սկսի Պիրենեներու իսպեր Սեն Ժան պի դե Պոր քաղաքեն և գողվի 7-750 կիլոմետր 500 մղոնի չափ, թե մինչև Սանտիագո դե Կոմպոստելա և այդ ուխտակնացությունը կարելի է շարունակել մինչև Իսպանիա այդ ծայրամասը, որ Ֆինիստերն է ձորե զերքը, այսպես գկարծվեր, որ Եվրոպայի ամենեն արևմտյան գետն է, աշխարհի վերջը, Ֆինիստերը, եզրն աշխարհի, ինչպես մեր հայ ճանապարհորդները տեսած են։ Այդ գոյություն ունին 10-ը ավելի տարբեր ճանապարհներ, որոնք այս ուխտակնացներուն համար բարևած է, ուղված է, շատերը կսկսին Գերմանիան են, մարդկավոր իրդունեն գերվի և մենք հանդիպեցանք, Ֆրանսիայի հյուսիսեր մարդիկ, որոնք առավոտրում իրենց դունեն գերվեն և կկալ են մինչև 1000 մղոնի ավելի ճանապարհ, մարդկավոր Գերմանիան կսկսի։ Ուրեմն այս ճանապարհները, ինչպես տեսնենք, կա Բարսելոնայեն, կա Պորտուգալեն երկու ճանապարհ և Իսպանիո հարավեն։ Մենք այս ճանապարհներին ընտրեցինք ամենայն ժողովրդականը, այսպես կոչված ֆրանսական Կամինո։ 2016-ին ամփոփացնելու համար ծեր դերեկությունները, այս վերջին դերեկությունները նոր ստացան, 278,000 մարդ այս ճանապարհը հրաժ է, անշուշտ ասում են շատերը ոչ ամբողջովին, մոտ 100 կիլոմետրը երկու կամփոփացնեն, արդեն կգոչվի ուխտավոր եկեղեցի, գնդունից իրենք որպես ուխտավոր, վերջին, ինչպես պիտի տեսնենք, վերջին 100 կիլոմետրը ամենայն ժողովրդականն է, խուժանային վիճակ կգտնվի ճանապարհին այդ վերջին 100 կիլոմետրի վրա։
Անցյալ դարմա ուրեմն մասնակցողներուն, ճանապարհորդներուն մոտ 40-30 տարեկան են երիտասարդ, ես եմ ավելին 30-60 տարեկան, 18%-ը 60 տարեկան են ավելի տարիքով, 44%-ը իրենք հարբել վերջին հարցարանը, որ գրեցնեն կրոնական հավատքով, 40%-ը ոգեկան և ուշանութային, 8%-ը արգածախնդրական նպատակներով. Սպանացիները կգազվեն անշուշ մեծ ամասնությունը, որ եսը, բայց երկրորդ տեղը իտալացիներն են, երրորդ տեղը գերմանացիները, չորրորդ տեղը ամերիկացիները, միացյալ նահանգներ են, այս տարի մոտ 16,000 ոգի ամերիկայեն այս ճանապարհորդությունը Վերադառնալով մեր հայկական կամինոյին, իմ դերևություններս հայկական կամինոյի մասին ստացած եմ Մեսրով արքեպիսկոպոս Աշճիան այս ուղղությամբ երջանկային շնորհակ Մեսրով արքեպիսկոպոսը, որ մեր միասին բարեկամ ուղղությամբ մեր չանդան է հացել, նույն դահիզի այդ դժպատտաշ փոխվացելով. Եվ Արտան Մատյոսյան հոտված մողնի հավական երկար հազմավ է հանդեսի մեջ երնա։ Ուրեմն այս նույթերը հունդերին կրված են։ Ուրեմն, ինչը գա բահայոց, Սուրպագովի մատմինը, այսպես ըստ ավանդության հասած է Սպանյան, իսկ կնուխը մեր մոտ է, Երուսաղեմի հայոց վահի մեջ է, վահի որպես ասում է։ Ճիշտ այդ պատճառով Երուսաղեմի մեր վանքը կոչվի Սուրպագովի վանք։ Եվ սպանացիները շատ այսպես բանեն հետաքրքիրը և այդ ուղղությամբ Երուսաղեմի մեր վանականները շատ անգամ նորավերներ ստանան և գերտան Սանտիագո դե Կոմպոստելա մասնակցելու զավազան առավելությունները։ Ուրեմն ամենեն հին 11-րդ տարուն արդեն մեծ տապ առած է այս ուղտակնացությունը, ամենեն առաջին ուղտավորներեն է Սուրբ Մագար, ոչ թե դեռ չէ ճանցվեցավ որպես Սուրբ Մագար, ան իր ճանապարհին գանձնի վելջիկային, երկայի վելջիկային և գանդի մեջ համաճարակի գանդիպի և համաճարակը ամբողջ տարածված է գրահակով մեկ, ինքն ալ նույն ժանդախտը գունեն, ժանդախտով գվարակվի և գահայդար արե, որ ես մեր նիմ ժանդախտը վիտի սերպացնեն երսուղ պագարի առունով պավական եգեղեցիներ, վանքեր և այլ եղաց են, ստեղցված են դերջիկայի և այդ շրջանդերում, գանդի շրջանդերում մեջ։ Հայց առաջին հայը, որ արձանակրված է որպես այս ուղտակնացություն առաջին հայն է, որ հասար է Սանտիագո դե Կոմպոստելա 1016 թվականին։ Ինքը նախարարի, հայ նախարարի զավակ եղած է և ամուսնության օրը պիտի ամուսնացնեին զինք, ուրեմն ծկած և հերացած է, կացած է այսպես վանքի մեջ Արարատյան դաշտի մեջ և հոն հրաշակորձություն այսպես կսե արսանակությունը սորված է։ Եվ այդ հրաշակորդությունը, որ ինքը մասնակիտացած է ասենք այսպես, այսահարներու բուժումն է։ Եվ ուր որկացած է էպիլեպտիկներու այսինքն, ուր որկացած է պրժիշկած է այսահարները էպիլեպտիկները։ Եվ այդ պատ� Երբ որ իր համբավը դարացված է կաղաքի մեջ, որ այս մարդը սրպություն գնե, հրաշակորություն գնե, պախած է, ծկած է այդ կաղաք, կացած է որիշտեր, որ իր համբավով չապրի կամ իր պարասիլություններում զող չտարնա։ Ուրեմն Սուրբ Սիմիոն
Եվ ասի գրես պորտուգալական աղբյուրներով, եւ որ բրբդած եւ կդած Ռոբեր Գյուբենկյան, որ Գյուբենկյան հիմնադրության բաներ առաջին բաները մեր ղեկավարներ են, այս իշխանուհին իր ընկերուհիներով այցելած է եւ Santiago-ին de Compostela-ի մեջ հիմնած է Երուսաղեմի հյուրանոց, որ ծառայած է հայ ուխտավորներով, մինչև 16-17-րդ տարած հյուրանոցը քոյություն ունեցած է Santiago-ի մեջ։ Մեր Գիլիգյան Լևոն 5-րդ թագավորը, որ պատերազմի ընթացքում քերի ինգած է Մեմլուկներ, Եգիպտոսի քաղաքի Մեմլուկներում ծերքը, Լևոն 5-րդ թագավորը իր քերուտերեն գազադի Պապի եւ ուրիշներու միջնորդությամբ եւ իր գազադի իր քերուտերեն իրեն արիտ ուդան ինքը ուկա եւ այս ուխտակնացությունը գազարե Սանտիագո դե Կոմպոստելա այդ շրջանին իսպանիայի տված միջոցի իսպանիա թագավորը զինք Մադրիդի իշխան կգարկե բայց իսպանացի ազնվականները ասպեկը չեն անդուրժել եւ չեն սկեպոր իր Մադրիդի ռեգենտատուրը ցերկա շարունակելով բազմաթիվ հայ օգտավորներ կան իր 16-րդ դար վարակա Վարդգես Սարգիս եւ խոսքը կնշե զեզն աստվածածին բանկի դիտի անդիպին ինչպես Ֆինիստերի մեջ աստվածածին բանկը կա այդ ձողով ձայը Սարգիս ապերա գոչե այս մեգը հիշելով գսե Ֆինիստերի մասին ուրեմն դեր ամերիկան չէ կտնված կամ բան չէ այլ շեմ չի գա ձով է հանցո միայն ձով որ նավալ չի էր կա անգեսանդին Ֆինիստերի մասին էր որ խոսի եր ոնց ու բացածածին բանքի մասին շատ մանուններ կա մեջը լալով Թոմասի բիսկովոս բանանտեցին որ մեր դպարտության առաջին հրադարագիչներին եղած են այնպես ուրեմն ըստ Մեսրոպ արքեպիսկոպոսին 17-րդ տարում այլևս կամաց-կամաց հայ ուխտավորներու թիվը կբաքսի, հետաքրքրությունը կբաքսի, որը նաև ընդհանուր քաղաքականություն մկավոն, որ հայությունը ձևով բավական մոդեցումներ եղած էին Ֆրանսիայի, Իսպանիայի, Պապին եւ այլն, որ մեզ ազատեցեք օսմանցիներուն կամ Բարսիկներու այս Հայաստանը բանեն եւ այդ բոլորին դիմաց եւ որ արդյունք չդրվեցավ իրենց հույսը այսպես արևմտյան Եվրոպայի հետ գաբելու հոնտա նոր ուղղությունը ստացավ մեր ընդհանուր այսպես ազատական քաղաքականություն դեպի Ռուսաստան Իսրայելորի եւ միջ բոլոր այդ ազատակության ուրեմն հետապնդող մարդիկը 17-րդ դարում դեռ չեն սկսած արդեն իսկ ուղղված են դեպի Ռուսաստան որպես օգնության մարդիկ։ Պետք է հիշել Կոստանզարյան Իսպանիա թագավորը, որ այս մասին արդ խոսի, ես դժվարտապար արդ չեմ ունեցած ներկա, բայց ինչու այս ուխտակնացությունը։ Վարք այս մամուկի մեջ կրված է եւ այս մեկը հավանաբար նաեւ պատճառները մեկն է որ Սուրբ Հակոբոս Արաքյան կխնդրե Քրիստոսե թե ով ի քերեսմանը մորա երկիսը ով որ իր քերեսմանը այցել է Իտալաստան ոչ մտանի վերջին Տարաստանին ձերծ կգացուցվի վերջին Տարաստանը չունենա ամենս որ ուրախ է այ բարձրես մնացի այսպես մաքուր կմնա եւ արտարի մեղած մեղքերեն արտար գեսեցի ուրեմն ասի կա նաեւ խտաններեն մեկն է որ այս ստակնացությունը մարդիկ կգարեն մակրազման ծեփանը ուրեմն սկսի մեր կամինոյ մեր ներկայացրելիկը եվրոպայի զանազան գողներեն ուրեմն այս մեկը ռոտերը սկսեցին 84 օր կամինամերը սկսել են առաջ այս օր մրսին ստին կրել ինչ կմտածեմ եմ ինչ կհուսամ որը լա կամինա։ Եվրովայի զանազան գոմերեն եկած են
իրենց հավատը փորձի են դարձնելու։ Սակայն այս ուխտավորներն ամեն մեկը հոգեկան եւ սկզբական դարբեր փորձառությունը ապրած է։ Ամեն ուխտավորի համար ճանապարհ ու իրահատում է։ Ամեն ուխտավոր իր ճանապարհը ապրած է եւ հավանաբար մեզի համար այս ուխտակնացության կաշողական գոմերը մեկնալ այլ է։ Մենք պիտի ապրենք մեր ուրույն փորձառությունը, մենք պիտի գտնենք մեր ճանապարհը։ Եվ այս է որ կմտածենք, ասենք 3 ամիս առաջ մեր բանը սկսել են առաջ։ Մեր առաջին օրը, հունիս 10-ը, հավական ուրեմն հարցաթումներ կա մտերուս մեջ, ինչ նշանակություն ունի գոյել մեկ հանդիպում կամ եւ այլն։ Մեր առաջին օրը գեղեցիկ այս փոքր փյուակահակը Սենիժան Պիեդոպոր Ֆրանսայի մեջ, Իշխանապար շատ նկարները չեմ ուզեր բաներ, ունին շատ նկարներ, ընդրել ընդրյալ նկարները։ Առաջին օրը մի հանգիստ է Սեն Ժան Պիեդոպորի մեջ, բդելեց ամ շրջակայքը, երկրորդ օրը արդեն ճանապարհին ենք ուրիշ հումիս 11-ին, Սեն Ժանը մինչև Ռոսեվա է, որ Իսպանիա է, դպարշանակ բիրենը երկուչնանք, 1300 մետր պաշտություն է, որ դպարշանակ այդ առաջին օրվա ընթացքին, ավելի ճիշտ առաջին 4-5 ժամվա ընթացքին, ես երբ գնամ ասել, ամենես սեկ պաշտությունն է, որ ունենանք այս մեր առաջին օրվա ընթացքին։ Վերջին մասը վայրենչ է 500 մետր դեպի Ռոսեվայեսի վանկային համալիրի, այսպես մեծ վանկային համալիրը է։ Այս ճանապարհը, որ ուխտակնացները գնեն, այս առաջին օրվա ճանապարհը, մեծ պատմության ճանապարհն է։ Նապոլեոնը այդ ճանապարհով մտած է Իսպանիան գրաբարձել 10-րդ դարում, հոն եղած է նաև այդ ճանապարհին ֆրանսացիներուն համար մեծ ավանդություն, իրենց ասում Դավիթը ցեղողնա, Ռոլանի Վալերազ հոն եղած է եւ Ռոսեվայեսի մեջ Ռոլանի արծանեղա կեդինա բարգած։ Ուրեմն հետաքրականը, որ յանքիդ մեջ երբ որ ցիով արծան մգնեցնես, միշտ այդ զորավարը կամ բանցիում վրա նստած է հոս, ցինալ բարգած է, ինքնա բարգած է, երբ ուտակ հետնին բարաշատ հետաքրական արծանը։ Մենք մինիստ Բաղրամյանը, որ ցիով վրա չէ նստած, մենք Բաղրամյանի արծանը ցիով վրա Երևանի մեջ չինեցինք։ Առաջին ժամվա ընթացքին հետաքրական է, որ առաջին մեկ ժամվա ընթացքին արդեն երբ որ կխոսիս քեզի այդ ճանապարհով ուխտավորներում, 15 տարբեր երկիները մարդու են հանդիպած։ Ուրեմն, քանի որ պատկերներ մեր բանդովի այս պատրաստ վիճակն է, ասիկա, գոշիկներով, պոլերով և այլն, իմ առաջին նկարս ուխտակնացության այս ճանապարհին, չորանկարս, Եվ դժբախտաբար շատ ացրեմոտ եւ մշուշոտ օր էր այդ մեկը, ինչպես կտեսնեք, ասպիրենիները գտրել, շատ բան չես տեսել, նույնիսկ մեկ մեծ աստվածածնի արծան կա նշանավոր, որ այդ մեկը պարտուզին չտեսանք։ Եվ այսպես առաջին օրը մեզ հասցուց Ռոսեվայես։ Մեր երկրորդ օրվան մինչև Զուբիրի եմ արդին ակատերը դեր ուրեմն, ակերետա քյուանի մեջ, հոն դնական բանդոգի մեջ շատ հաճելի էր։ Ուրեմն, հոս հետաքրական է այս մեկը, որ մենք արդեն մտածենք այսպես բասկի երկիրը, բասկ կանչի։ Եվ հոն ճանապարհի նստակ դիալոգեսոր կարիչում մգարնենք և ֆրանսացի զույգ մգավ, մեկը ամուսինը իրավա պաներ Փարիզեն, ինքը գպատմի իպոգսել, որ ինքը բասկ է, ինքը իրավա պանը, բայց ուզե բասկերուն է խնդիր հարաբերություն չունենալ, նույնիսկ ճամփան փոխած է, որ բասկերուն ջրի շրջաններին շատ չանցնի եւ այլն։ Նույն երեկոյան մեր բանտոգի մեջ գլսեմ այս խոսակցությունը, անգլիացի գիմն է, որ բանդոգի ռիսեպշնիստին գսե, այս որ երկրի մեջ կգտնվեն հիմա, Ֆրանսիա է, դե Իսպանիա է այս մեկը, ինքնա գսե,
բանալ ռեսեպշնիստ մարտը ասպես քիչ որ բարգացկո դսա որ այս քյուղակը հակերետան ոչ ֆրանսայի ոչ իսպանիա այլ բասկերու երկրին են ինչեւ լոբրանյոյի հետ տակ սա բասկի երկիր է սա այս դարբերությունները մեր ժողովրդի մոդալն է որ մարդիկ կան որ ուզեն հայության հետ կապ չունենալ բայց ուրիշներ դիպարեպախտաբար ունի կամոն կորոն իշխանները ուրեմն Ռոսագայսը մինչև Ակերետա մոտ 30 կիլոմետր գեղեցիկ ճանապարհ, ասենք քանի նկարներ, որ նկարած են Ակերետայի մեջ։ Եվ մեր 4-րդ օրը 16 կիլոմետր Ակերետայեն Պամպլոնա։ Պամպլոնա մեծ քաղաք է, ամենաբնական ճամփան ամենգոն բավական հուշարձաններ կան։ Ուրեմն Պամպլոնայի ճանապարհը որը ինքը քաղաքը գերեցիկ է հիշմա ցուլերով այս ճանապարհը որ մեզի հետաքրական է դուները շատ կունավոր են ըստ աստնգարիս 5-րդ օրը Պամպլոնայի մեջ մենք հանգիստ կնենք գնենք այն ճանապարհը որ բարեպաշտաբար ցուլերը չկային բայց մենք այդ ճանապարհը գալիսին ցուլերով բասկի ճանապարհը Հոսկը մտածեմ արդյոք Հեմինգուեյներ, որ ներշնչվեցավ այս քաղաքի խնդուտենեն, դե քաղաքի մարդիկն են մի հան ներշնչված, Հեմինգուեյի արգազախնդրական ճարը մտտենեն։ Պամպլոնայի մեջ կանի նգարներ ունեմ, Հոսալ Սոնան Հեմինգուեյին սիրահարված։ Վեցերորդ օրը Պամպլոնայեն Պոյնտը դե Լերենա, Պոյնտը դե Լերենա այսինքն Թակուի կամուրջը, խումբ-խումբ ընթացող ուխտավորներ, երբ կմտածենք, որ այս ճանապարհները արդյոք մեր մեջ պամպլի կգարեն ամբողջը, եւ այսպես Սոնան կարաչանա ծորելի դաշտերով, ծորյանի դաշտերամենգով, գեղեցիկ, կպարսանանք փլուրը լերմը եւ այդ լերան գլխում հատ այս ուխտակնացներու գարավան ձևով մա շինված բաները արձանները եւ հետաքրական այն է որ ամեն անգամ որ ասենք դժվար բարձունք մը կպարսանաս բարձունքին այսպես փոքր սրճարան մգա մոբայլ ուտեստերնով եւ այլն պատրաստ են քեզ հյուրասիրելու եւ լավ խորց կտեսնեն Այս մեկնալ տարկույի կամորջն է պոնտը դրանակ առակին ձայրը։ Յոտերոր օրը երեկոյան անցրեմին հաչորդ է հարավոր դիրանի կոդիմը։ Այսպես ձայրեց այլ դիրանի կոդի ես չեմ դեսած, մենք չեինք դեսած։ Եվ հետաքրական այն էր, որ մեր, եթե դիրանի կոդիին մեկ ձայրը նայիք, մեր նախորդ օրվան եւ մեր հաջորդ օրվա ճանապարհն է որ իրար կգամ էր ուրեմն այս ճանապարհին է որ նաեւ գեղեցիկ օրեր են եւ այսպես ասիկա այսպես Spanish group սպանական ավել որ այս մեր լեռներում վրա շատ կա շատ գեղեցիկ եւ հոդավ է Չշփախտապատ մարդիկ կա, որ գումդացեն, որ ասիկա բնական բանը պույսը չէ այս շրջանի, ադրամար մարդ մգա, որ միան երտակի գտրի, որ զվակրես են դայատ երներով որ այս բաները, բայց ինք շատ առշխոտ ունի, ես կսիրեմ ամիկա։ Ուրեմն ասոն փյուղերն է, գերասի շրջան էր, այդ մեկնալ մեր լավ բաները մեկը, Սոնան բավական օգտվեցավ այդ գերասի բարգեզները։ Այս օրիորդը սկսած էր իր ճանապարհ ուխտակնացությունը նանդ կաղակե, վրանսայի միսիսի գամբերը պանը, վրանսայի է, և մեկ տարի արդեն առած էր մինչև որ հոսասնի իր իշուն և երկու շուներում հետ։ Իր տանտա առաջանանում բաճարները մեկնալ հավանապար իր էշն էր, որ հոնը եծած էր արվագի մկլուխը և էշը գմերժեր առաջ երտար և այդպես կոնե ժամը անդել նստած էր գսպասեր, որ էշը դեղեն շարժի, որ ինքնալ գարելա շարունակե և ճանապարհը։ Ուտերորդ օրը հանդարտ օր է,
Estellayan minchev Arkos 23 կիլոմետր, ծորենի դաշտեր խաղողի այգիներ ամեն կողմ, եւ ասենք իմ նոթերս է, որ ուկրած եմ, ամեն մարդ իր գշույտով, հոս ամեն մարդ իր արագությունն ունի, հոս ամեն օր ինքն իր գշույտով կարաճանա, հոս ամեն մղոն նոր գշույտ է, բայց հոս ամեն մարդ նույն ճանապարհով է, որ կարաճանա, հոս ամեն մարդ իր հավատքի ջերմուժով է, որ կդիմակրավե ժամանակ ու հեռավորությունները. Estellayan Arkos 22 կիլոմետր, ճանապարհին այսպես առաջին մեր կիլոմետրին այսպես խանդավառեց, գարեն խանդավառվեցա, հոն կինեգործարաններ են մեկը, այսպես աղբյուր մասը, դրանց են մեկ խողովակը չուր, մյուս խողովակը կինի, եւ գրնաս այդ կինին լեցնել, եւ մենք այդ սովորության այս ոսկրերով մենք այդ կինին խմեցինք, բայց մարդիկ կային, որ կոկտեյլ շիշերով այդ իրեն ճանապարհին համար օրորվելով երթալու համար իրեն ճանապարհին։ 9-րդ օրը Արկոսեն մինչեր Լոգրոնյան, Լոգրոնյան քաղաք է, մեծ քաղաք է, 30 կիլոմետր ժամանակ է, հոս նաև այդ ճանապարհին ասես անակնկալներ են, ձարի մտակ սպանացի զույգ մնեն, եկած են այսպես ուխտավոր ներվում ձևով կաչալելու համար, իրենք երկու գիտարով, ոնդե նստան գեշտան, անոնց համերկը մտի գրինք և հանդարտեցան։ Կամուշը հանցատատելս կամուշին վրա ամեն լոսուկտեր են գրված, ամեն մեկը իր կաղափարը կամ նշանը և է ընտրած է, մեկը գսե այդ լոսուկտերեն ամեն են հաջերին ու նշանակալին ճանապարհն և ոչ նշանակագետը։ Արկոսեն Լոգրոնյո այս սրջը, այս փոքր տեղը նաև ստեղծված է այս սրճարան գամավոր աշխատանքով ամերիկացի, ֆրանսացի, եվրայ մարդի և որոնք կոպտեն ուխտավորներով։ Նորեն նույն սպանական ավելի այս գեղեցիկ ձարերը։ Լերան կլխուն այս ճանապարհին կա նաև Պիկասոյի ծուլը և Պիկասոյի այս ծուլի պատկերը, անշուշտ գիտեք Պիկասոյի հարաբերությունը և ծուլը իրեն համար դրա մարդու և այլի բանն է, խորհրդանշան է։ Գասնիկ Լոգրոնյո, և երբ կմտնենք մեր Բանձովի սենյակը, Սոնան ինձի անակնկալումը պատրաստացել, իմ դարեկարծս է այն օրը։ Լոգրոնյո շատ հաճելի քաղաք է, ինչպես ընդհանրապես այս ճանապարհի բոլոր քաղաքները, այդ մեր ճամփաներում մեջ շատ ավոր փոքրիկ ճաշարաններ, սպանական դաբասներու տեսակներ, ու որ գեցի մեկ բարար ոսկը շարունակ են մյուս կողմը մտիր և այլը, անդաբարություն ստեղծ է այդ մեկը ուխտավորներում կողմ է, իրենց ուխտավորությունը կրնամ որնալ, եթե մեր ոսկը կան մոգի էր տա։ Ուրեմն 10-րդ օրը մինչև նախերա 30 կիլոմետր, հարդ բայց ցանցվածուցիչ, երբ որ ճամփան ելևել չունի, նաև գիշմնակը դառնա ցանցվածուցիչ, որովհետև այդ դաշտերում մեջ են գալիս, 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 իր դակը։ Նոթերես մեկի մավոր կայլերս կարակացնեմ քեզի անցնելու համար չէ, որ այլ քեզի միանալու համար։ Այդ մեկ նոր հարցը հոգեբանական Մարգյանը, գիտես ես արջևիտները կալի, որ դու ավել իր բանգը սկաս, կուզես երկտալ անոր անցնելի և այլը, բերջի վերջում սեսես ինչու գնեմ ասում ենք, կարձես լոս անջելսի ֆրիվոյին է, որ մարդոց է պանի մրցումի է լածես։ Նախերայի մեջ հանքիստ կարին նորեն օրմը, նավարայի տակավորդելու նստավայր է եղածել, ասմ է 17-րդ, 8-րդի, կետի ապին կևեցիկ կարակետ։ Դաշտավայրերը, ասար իրական նկարները, իմ զորբորի կնկարները սանքին։
12-րդ օրը նախիրային Սանտո Դոմինգո դե Կալզադե, մոտ 22 կիլոմետր հարկ ճանապար, Սանտո Դոմինգոն ինքը սուրբ է, որ սրբացուցած է Դոմինգոն, որով հետև մեծ դեր ունեցած է այս բանականը, ամբողջ այս ուխտագնացության ճանապարհները կլասավորելու, գազմագերվելու, ուխտավորներու համար առանցին դեղերը ապահովելու և այլն բանկերու մեջ խոսքով։ Անորամար հուսամ, որ օրվան մենք ընդրենակ մեր Սանտո Դոմինգոն, որ Հայաստանի ճանապարհները, այսպես ուխտագնացության կոտ անկոտ ճանապարհները այն ցելի գազմագերպության, որ ունինք Սպանիո մեջ կրնա գազմագերպեր։ 21 կիլոմետր մինչև Սանտո Դոմինգո, պատկեր մնե, մենք մեզի կաշխազենք հայերին դիմաց, այս ուխտավորներով այս արձանները կան, ամեն դեղով հին միշատարյան, նույն ճանապարհները, շատ նվեղեր այսպես կագաչի բաներ, ձայիկներ, հաջորդ հանքրվանը մինչև Բելորադո, նաև կերեցիկ այս քյուղերում, հին քյուղերում մեջ են գանցնինք։ Բելորադոյի մեջ բավական դասակ քաղաք է, այս մեկը շատ այսպես լաքժերի բանտոկ մնել, մենք ոչինչ կրնանք գնա, որովհետև մեր դիջեին ինչ բարձր էր, բավական բարձր էր։ Բելորադոյին Ատապուերկա, 31 կիլոմետր, Ատապուերկան նշանավոր է որպես հնատարյան մարդու աջումները, ոսկորները գտնվող դեղ։ Եվ հայրազարավոր դարիներով հնությամբ հնություններ կան Ատապուերկայի մեջ։ Ես նաև խոհեր ես մեկ ինչու ուրեմ մարդու զարկացման ոլորույթ է, էվոլյուշն։ Այդքան թանթաղ եղած է միլիոնավոր դարիներով, շատ քիչ առաջնություն եղած է ընդհանրապես։ Եվ այսքան խելացնոր արագությամբ կընթանա այս վերջին 50 տարիներում։ Արդյոք ես ինձ հարց կտամ, այս խելացնոր արագությամբ մենք մեզ գարաշնորտենք դեպի անիացում և կամ մարդկությունը պատրաստի դուրս գալու իր երկրային գոյությունենում գծկտի դեպի դիեզերական էություն։ Եվ այս ոչ ոլորույթը արդյոք ծրագրված է կամ ուղղություն առած է Աստուծո, ինչպես մի բացատրեր ժեզուիտ վարդապետ դեյար նշանավոր դեյար նշարդեն, ինքը նշանավոր էվոլյուշնի պալիոնտոլոգի մասնակցությունը։ 15-րդ օր կար ճանապարհ Բուրգոս մեծ քաղաքը, իսպանական ազգայնականության կենտրոն է Բուրգոսը, և հոն է, որ տեղի ունեցած է LCD պատերազմը և վերջին պատերազմը, որ այսպես արաբները կամ մորերը բարդված են, և ըստ ավանդության Մոսալ մեծ թեր ունեցած է իսպանյո ավանդության Սուրբ Պագոպը, որ պատերազմին իբրև մասնակցած է, հրաշներ գործած է Եվրանիևան։ Բուրգոսի քաղաքի տեսարաններ են, ավոր հրավարակներ, արձաններ ամենգոմ, մեծ կաթեդրալը, շատ ընդարձակ կաթեդրալը, համնեն մայր դաճարն է։ Բուրգոսեն տեղի աստորկա, ուրեմն Մոս նաև Նոտնը, մեր ուխտագնացության խխավոր նպատակը պետք է իլա հոգեկան, մտային, գիզգական ու ենցաղային մարդ կրազը դումը, որ Քրիստոսի պատկամը կողանչեն ենձն է։ Ուխտագնացությունը այն հաճախ երկար, բայց դժվար ճանապարհն է, որ մենք կգտնենք հասնելու համար այդ մարդ կրազը դուման։ Աստորգա, գանի մնգարներ աստորգային նգարած, Աստորգան շատ ավոր այսպես պարկեր ունի, բարդեզներ ունի, արձաններ, ծայիտներ և կշարունակենք մեր ճանապարհը, ամենք որ փոքր սրճարաններ, մեր սրճումները մենք նայն է, որ շատ ճամանակ չանցուցինք այս սրճարանը, միշտ կփորձեինք աչողներ հասնել, բայց վերջանրության դաս, այսինքն վերջին քանի մասնավորումի սորվեցան, որ շունչը նստի իր գարեջոր մխմե կամ համլոր էտ է։ Կամինոյի 17-րդ սոնայինը ինչ կսպասես կարի, ապերի։ Երեկ չորսով հիա,
Աստորգայից մինչև Ռաբինան դել Կամինո 22 կիլոմետր, Աստորգան արդեն հանդիպման գետ է բարեն եղով ուրիշ Սանտիագոյի Կոմպոստելայի ուխտակվածներում տարբեր ճանապարհներ են։ Հետաքրքրական է, որ դասակարգային մարդիկ հետաքրքրված չեն, որ չափ հարուստ ես կամ ինչ ունես, ինչ ունես, բարձրապես մարդիկ բարեկամություն հաստատեն։ Եվ այնտեղ այսպես հասարակ հայտարարում կա այդ ժողովրդի մեջ, որ կարի այդ ճանապարհը։ Գարձես այս տուներն է ճանապարհի մասնավոր ամեն մարդ իր ձայնները դրած, և գարձ մտուներով առջև նաև շուրի ամաններ կտեսնենք, որ ուխտավորներ այդ շատ հին սովորություն է, որ եթե ձարավնաս անդրեն իրենց տրան առջևին այդ շուրի ամանեն օգնելիս։ Կերացիկ կելի ապին և այստեղ ուխտավորներին շատեր այդ կելի մեջ կլողան։ 18-րդ օրը Ռաբանալեն մինչև Մոլինասեկը 28 կիլոմետր, 350 մետր կբարձրանալ, հոս այս երկաթյա խաչն է, Կամինոյի ճանապարհի ամենեն բարձր գետն է այս մեկը, և այս երկաթյա խաչը նաև իր ավանդությունը ունի, ամեն մարդ ուխտավոր, որ այդ ճանապարհին գանցնի, պետք է իր դունեն բերած կամ իր շրջանեն բերած քարմը ձեդեղի այդ խաչին տակ։ Եվ այս երկաթյա խաչին տակը արդեն իսկ բլուրմը կազմված է, պետք է բարձրանաս մինչև խաչին վրա, որ դերավորես այդ քարը։ Մենք երկու մի քանի քարեր հետևնից ես հենց Հայաստան եմ բերած այդ քարեր բզերվեցի քով, թահանգային քար չգրծայի դստեմ։ 19-րդ օրը Մոլինասեկայում Վիա Ֆրանկա դել Բիեզո 32 կիլոմետր, խոսքը մտածեմ, ուխտավորությունը ընդունած ենք որպես չարչարանք այդ ճանապարհի, բայց երբ որ գտեսնես այդ ճանապարհին կալողները, որ շատեր կան չարչարանքները, որոնք դժվարություն ունի, փորձառությունը չունին կարելու, ոտքերին դիրավորված են, ասելած են, ամնդած են, բայց ընդհանրապես մեծամասնության համար կարծես այդ չարչարանքը գոյություն չունի, հետաքրական անունը։ Ուրեմն աս Վիա Ֆրանկա մեր այս պալտոգին կին դումը ներ շատ դիկը կեղեցիք։ Հաճորդ մինչև հերերաս բավական վայրեջք է, և նորեն այս մեկ նա հերերասը կետքերի ապին։ Եվ հաճորդ մեր գետը պիտի անցնինք, պիտի պարսանանք լերը մինչև հերերասեն Օսեպրերո 600 մետ բարձունք, հաջելի առած դժվարության, Գալիսիա նահանգի առաջին մեր օրն է, գյուղը նստած է Օսեպրերո լերան գլխուն, սկանչելի դեսարաններով, հոլանդացի ուխտավորները մեր կանկալի այս ճանապարհի մասին, որ ճանապարհը ինքնին շատ չուգայնացված է, հասարակցած է։ Այսպես գմնամ ես 160 կիլոմետր, 161 կիլոմետր ճանապարհին հին տեսակի տուներ, ոս նորեն գեղեցիկ տեսարաններ, այդ բարձունքեն երկու կողմով կտիտես երկու նահանգները։ Եվ բավական այդ օրը, հաջորդ օրը մենք հանգիստի օր էր, բավական նկարներ նկարացենք։ Գիշերը Քյուրի բանկի ուրեմն եկեղեցվոյ մեջ այդ Օսեպրերոյը 36 տարբեր լեզուներով աստվածաշունչը կցուցադրվի, և հոն նաև այդ 36 տարբեր լեզուներով աստվածաշունչերով մեջ կար նաև հայերենը։ Երբ այս մեկը գտեսնեմ, ձեր կարնեմ հայերեն աստվածաշունչը, կարծես անակնկալ Անտիգոմենն է, հերավոր այս սխորական Քյուրի մեջ հինը դերոջ մի երկամունանիկի անտանիմն է, այդ ռոբեն սիրելի անցվը կտած ու գրկած զրվանը չերվություն ուներ, ավելարան դեմ աստացած աշունչը, և գշարունակենք։ Հաջորդ օրը, որ գշարունակենք մեր ճապան, մշուշոտ օր, դերները մինչև Տրայկաստեյա,
ավելի ոչապոր ավելի կմոդենակ Սանտիագոյին ուխտակնացություններու թիվը անհումմադը ռնգադելնա և կիշ մի դժվարդյում ուրենաս տունքեզի է դանում, որդև ամեն գորնի շրջապատված ես, մշի շորքոր։ Հատկաստեն Սարիա դեր ավելի լերնային ճանապարով են տանակ։ Հոս Վարյանը նոտերես վերծուցի կամը խոհեր, թե ինչ է ուղտակնացությունը։ Շատերու համար ուղտակնացությունը ծելումը խոստացված մարդկի հատությունում է։ Եթե մա� Ես երտամ Սուրպ Սարգիսի վանքը ուղթը գնեմ, ետե շուշտ և ուղուսամ, որ անոր ուղթակնացությանս որպես արդյունք բիդի գարենամ հաչողիլ կնդություն է ուսում էչ։ Բայց եմ կմտածես ավելի լրջ որեն ավելի խոհեմ ոգեգանի պարջություն, վգայությունը մեզ բարոլող պնության, սրկության, զորացող հավատքը մարդ էրագի հիմնական պարության։ Այս է որ պետք է մղիչ ուժը լաղողթակնացության է, ոչ թե այսպես արևտրական հաշիտները և սորված ենք դասենից, որ պետք է մստենք դեղմտեղը մենք, ուրիշտեղը կարեջուրը ունենք և այլը ավելի հանգիստ է լավ պայմաններում էչ։ Սարյան կերեցին նորեն կաղարկ մնը, կաղաքյու ակաղարկ մնը, ավելի մեծ կաղարկ մնը, չէ նորեն անգեց անդիկ կալողը գրնա ուղտավոր սեպտիլ, այսին հարի կիլոմետ գմնա պանին։ Եվ մոտ խջովոված է դարիքոտ և երդասատ կանի մհազար ուղտակնացներ մեզի հետ է, շատ հայրապ հետ։ Կիչմա ասիգային մտքիս մեջ կոնե բատկերը ամեն ժողովորդ, ամեն մեծով դստիկով ուղով էին տեղի բանքերը։ Եվ այսպես կրեսնեք ուժանը կսկսի Սարիային։ Երդաս արդություն ամեն գոմ։ Եվ մենք արդեն ասկետին բրակնանք, ծևը, որ գարենանք ավելի առաջ երտարաս խուժանը չսկսած ավելի գանուխը սկսի և ավելի գանուխ ավարվելով ման մեր կպանակ ալելուկը։ Հեղոս պորտը մարեն նեք շատ կեղեցին կետի ապին մեծ կետ է և ոս նավակնացություն դրա։ Ամես որ կրխավոր չրային ճանապարներեն է պորտոմարենը։ Ուրեմն աստ նշաններն են, որ պանի ոստրեի պանն է, որ ճանապարը ծուցքում։ Ամեն ճանապարի անույն գամ բադիմ վրա ներգված է, գամ գա այսպես փոքր սյունը, ուր դիայությունը ուտա, ուղությունը ուտա, թե ինչպես պիտ շահանակեք և կանի կիլոմետր մգմնա մինչև Սանտիագո դե Կոմպոստելա։ Ասիկայի 52,000 կիլոմետր չեք, 52 կիլոմետրի սորգի կորսպաներենի մեջ ստորագետը մեր գետին համազոր է։ Հացունին կիլոմետր մնացած է մեր Սանտիագո հասնելուն և հոս ծեզի օրինակ մը այն սկանչելիք են, որ
Սոնան ամեն գիշե այդ ուրեմն վերջին մասին գուդեր ասիկա պուլպոն է նշանավոր, որ այսպես խաշած այս բանը օկտոպուսը խայերեն Ուտոնյա գրնահաս եւ ասոր ասինա շատ ընդիր գերագորն է ամեն այդ ճանապարհի մինչեւ վերջ Վասել դեր ռեին մինչեւ ազրուա 35 կիլոմետր ուրեմն ճանապարհը այս վերջին մասին դերեք եւ վայրեջք է ամբողջ ինչպես կյանքի մեջ այնպես այս ճանապարհի ամեն դերերք է երկա վայրեջք Արդյոք կյանքի մեջ ամեն վայրեջք է երկա է գտնել դերերք մեր բնակարանը Մեր նախավերջին օրը մեր օգտակնացության մինչև օրուա 19 կիլոմետր այդ հազարավոր օգտավորներու մեջ հետաքրական աներ գտեսնես միջին դարիքի գույր մարդը, որ իր տղում վրա ծերկը ուսին տրած և գնե այդ օգտակնացությունը կկալ է այդ ճանապարհը Եվ ոս եմ գին մարդ է հարկերին և իր տղան, որ իր օրը է այդ ճանապարհը գնե։ Եթե մենք մեր կյանքի մեջ վայրեր չունենանք, ինչպես կգնանք մեր վերեր կարաժե, որը արդյոք ամեն սրբացում պետք է դիհեն սկսի, որպեսի արժանավորը, Վերջապես Սանտիագոն եսօրվան ժամերում գրաստին Սանտիագո դե Կոմպոստելա մայրտաճարի հրապարակը չորշան կալելի հետ, դուայեն, Անսովորը սկացում մնա այդ գիտին։ Այս ճանապարհը վերջացած զնգահուրով է դեր։ Հիմա կարծես բարատ մաստերցված է, ապես օրերով կարծես ամեն օր աղավոր արորյան ու որպես մենք մեզի ստերցած էինք այդ կալելով և բանելով, հանգարծ կանգարավ և դարձավ անցյալ, դարձավ ուշ։ Եվ հոմպան մրսկաս այդ հրապարակին վրա այդ ժողովրդի խայդապետությունը և հավատքի և այլն, որ հոս ամեն օր Սուրբագոպի դոն է։ Մայր դաճանի մեջ ներկա գտնվեցան ուխտավորներու բադարակին, ներկանորուն ամենեն դպավորիչը համար, ամենեն դպավորիչ մարդը ասակ կուրվարն է, որ որորեն դաճանի մեկ կրոմերնուս, ճորջանակի կամ օրորոցի ես։ Կարաստինք հոն, նաև այդ ոստրեի նշանը ամեն մարդ որ գոշի կարդեն թունցուցած է, ճանապարին ձկած, Սանտիագո քաղաքն է, մեր վերջին հասնելու դերը, մայր դաճարը շինության նորոգության մեջ է, և այս մեկը բուլվարն է, որ գուղի քաղաքի մյուսը, որ պիտի փորձեմ ձեզ ցույց տալ այդ բուլվարը, ուրեմն մինչ այդ մինչև, որ Ֆրեդա դիակատրի, նաև այս մեկը պասպորտ է ուխտակնացության, որ ստեղծված է, այսինքն ամեն սկիսկի օրեն, առաջին օրեն նաև հոմ Սենժան Պիեդեպոլի մեջ Կրասենյակ կան և 18 գարսանակրեն, որ սկսա, և ամեն մեր բարդով կան կատեդրալ և այլն որ մեկ եգյուրեցի, որ երտաս կայցել ես, հոնդեր կխնդրես իրեսնեմ, որ գնքեն։ Եվ վերջավորության ցույց կուտաս, որ այս ճանապարհություն առած ես և անոր համեմատ կստանաս սերտիֆիկետը
մենք շարունակենք մեր ժամանակ կա Սանտիագոյի բետի համայման երկալ ֆինիստեր, որ ծովեզերյա այսպես ինչպես կսեն այն ուխտակվածները եզրը աշխարի, այսին աշխարի եզեր կվերջավորվերով։ Եսոր համոտ կա ասին ֆինիստեր է, ուրեմն շատ հայի ուխտակվածներ լերան մանչի ասելովնի է երեցին է, որ նգատազնի շատ մեծ սրկություն։ Այսօր այդ օրը, այսինքն մենք ֆիստերեի աստվածածնի նիշատարյան և երեցի մեջմում բարեցինք, որ Հայաստանին դերված կարմսը երեցին եկեղեցվող նատարյան խորոչներ են, ձարի ծագեր են մեկում են։ Ասոնք դեսրաններ են ֆիստերեի են, և դեր շնչված դեսրանի կերեց Իշպախտապար կույները այս ժեշտեմայորով ավ մեջտեղ չունեց դեր։ Սովան վերջին այսպես աշխարի վերջը, վերջը հասած է, աշխարի վերջ ասկուսած է։ Ազան վերջին նշան մեզ 0 կիլոմետր տիսը։ Վերջասնելու համար ուզեմ կարտալ փոքր բանաստեղծությունը մեր բողամերի մեր աղջիկան տստեր արին Արմենիայի բանաստեղծություններին։ Իսե գյանքը ուղի մնել, որ կարնես, բավական ուղություններ ունիս, ոմանքը շեղեցնեն, ոմանք անելիկը վերածվին, սարգան երբ կարնես սխալողությունը, անել է ճամպան որում կան դիվիս կրմա առաջ մորդև կեզ առահետ նան դեցում ծայգներով և զվար մահերով։ Մենք անել ճամպու չէ անդիվեցանք պարեպ աղտապար, բայց այդ առահետները կդան դեցում ծայգներով և զվար մահերով։ Ձեր բոլորին դարոսը, որ գարենակ կամին օրնում է։